Ինչպես արդեն գիտենք, երեկ կայացավ Եվրատեսիլ երգի մրցույթի հերթական կիսաեզրափակիչ փուլը, որը կրկին մեծ քննարկումների առիթ դարձավ համացանցում։ Մրցույթին անդրադարձել է նաև հաղորդավար Մհեր Բաղդասարյանը։ Սոցհարթակում հրապարակելով հոլովակ նա հայտնել է իր կարծիքը։ Առաջարկում ենք դիտել տեսանյութն առանց մեկնաբանության։ Տեսիլը Հայաստանում ոչ թե երիտասարդ արտիստի համար սկիզբ է, այլ Եվրատեսիլը երիտասարդ արտիստի համար ուղղակի ավարտ է։ Ինչու Հայաստանը չհայտնվեց Եվրատեսիլի եզրափակչում այս տարի։ Ի դեպ, դա առաջին անգամը չէ, որ Հայաստանը չի հայտնվում եզրափակչում, դա նաև տեղի էր ունեցել 2011 թվականին ԵՄ-ի Բում Բում երգի տարվա ընթացքում։ Ի դեպ, կա տեսություն, ըստ որի դա արվել էր, որպեսզի Ադրբեջանը հաղթի, ու այդ տարի Ադրբեջանը հաղթեց։ Այդպիսով մեր տարածաշրջանի ձայները պարզապես Ադրբեջանի գնված, փաստորեն, հաղթանակին տրվեցին։ Հետո դա տեղի ունեցավ 18 թվականին, Սևակի «Քամի» երգի պատճառով, որովհետև երգը բացառապես հայերեն էր և որևէ մեկին հաստատ չէր հետաքրքրելու նեգատիվ մութ մթնոլորտում, և դրա հաջորդող տարին Սրբուկի «Walking Out» երգով, որ տեսահոլովակ այնքան ցնցող էր, երգը շատ լավն էր, բայց բեմադրությունը ուղղակի մղձավանջ էր ու բեմադրությունը միայն ու միայն նեգատիվ ու բացասական էներգիա էր փոխանցում։ Ինչ վերաբերվում է Սիմոնին, ինչու Սիմոնը չանցավ։ Սիմոնի տարվա ընթացքում մենք ֆիքսեցինք մի փաստ, որ հայերը հետաքրքրված չեն այլևս Եվրատեսիլով, և Հանրային հեռուստաընկերությունը ուներ մեծ ու ծավալուն աշխատանք հետաքրքիր դարձնել Եվրատեսիլ երգի մրցույթը իր աուդիտորիայի համար, որը Հանրային հեռուստաընկերությունը տապալեց։ Ես հիշում եմ, Բրյունետի տարին էր, երբ էլի այդ հետաքրքրությունը դեռ նվազ էր, և Հանրային հեռուստաընկերությունը հրավիրեց Միացյալ Նահանգներից ինձ, մենք պատրաստեցինք Եվրատեսիլի օրագրերը, այդ դոկումենտալների շարքը, որի արդյունքում ազգային, փաստորեն, հետաքրքրությունը Եվրատեսիլի չափազանց մեծացավ և միանգամից, բնականաբար, իհարկե, նաև հետաքրքրությունը աճեց։ Նախորդ տարի Պարգի տարում ևս հետաքրքրությունը մեծ էր, որովհետև մեր երկրի ներսում, որովհետև կար «Դեպի Եվրատեսիլը», և ըստ տարբեր քննարկումների «Դեպի Եվրատեսիլը» շատ ավելի պոպուլյար էր, քան մրցույթը ինքնին։ Սակայն Հանրային հեռուստաընկերությունը վերջին տարիներին մի ոճ ա, մի մտածելակերպ ա որդեգրել, որ իրենց ամեն ինչ կարելի ա, իրենք ամեն ինչ գիտեն, դուք ոչինչ չեք հասկանում, մենք ամեն ինչ լավ ենք անում։ Ժողովուրդ ջան, կբացատրեք ինձ, ես հասկանամ, թե ինչու է միշտ նույն թիմը զբաղվում Եվրատեսիլով և միշտ նույն թիմը գցում իր ոտքին։ Սկսենք, օրինակ, ելույթից։ Կբացատրեք ինձ, ինչի պետք է եվրոպացին միացնի Սիմոնի ելույթը, նայի տեսահոլովակը ու նայի բեմի ելույթը ու տեսնի գրասենյակային մթնոլորտ ու գրասենյակային տրամաբանություն։ Ժողովուրդ, մարդիկ, ովքեր աշխատում են առավոտը ժամը 8-ից մինչև ժամը 6-ը գրասենյակում, արդեն զզվում են այդ վիզուալներից, քսերոքսի ապարատներից, վերելակներից, այդ հագուստներից, ի դեպ, հագուստների մասին, ժողովուրդ, այդ ստիկերով շորերը որ կան, ես ունեցել եմ Balenciaga-ի, Դեմնայի ստեղծած այդ հագուստը մոտավորապես մի 7 տարի առաջ, շապիկ էր, որը մի անգամ տենց արվեց ու արտադրվեց։ Ի դեպ, դա արվել էր նաև նրա եղբոր բրենդի կողմից, Vetements-ի կողմից։ Ու հիմա բերել 7 տարի հետո դա դարձնել որպես թրենդ, շատ խնդալու է։ Եվ մարդը, ով որ հոգնել է արդեն գրասենյակային աշխատանքից, էլ չի ուզում միացնի նայի վիզուալ, որը կապ ունի գրասենյակային կյանքի հետ։ Ընդհանրապես Եվրատեսիլի staging-ը կամ լույսի, կամ պրոմերի, դեկորների, կամ ելույթի հետ կապված ինքը միշտ պիտի ունենա մի հատ բում, մի հատ stand out հատված, որը պետք է իրան հիշացնի, թե ինչի պետք է ես քվեարկեմ այս, փաստորեն, ելույթի համար, որը չկար բնականաբար։ Ինչ վերաբերվում է երգին, երգը տոտալ, տոտալ անհետաքրքրություն է առաջացնում։ Դուրս եկեք փողոց, հարցրեք 10 մարդուց, 10 մարդն էլ, երևի թե 9 մարդն էլ չի կարող վերարտադրել երգը, որովհետև երգը հիթ չի դարձել։ Ինչ վերաբերվում է Սիմոնին, Սիմոնը լավ երգիչ է, Սիմոնը կարողանում է երգել, Սիմոնը կարողանում է պարել, բայց Սիմոնը փոքր բեմի երգիչ է իմ կարծիքով։ Կոբայում, որտեղ մենք գնում ենք եւ Սիմոնին տեսնում ենք, ինքը ֆանտաստիկա թույն ելույթ է ունենում, բայց դա դեռ բավարար չի իրեն հասցնել դեպի Եվրատեսիլ։ Սիմոնի վիզուալի հետ ես ընդհանրապես համաձայն չեմ, միշտ իմ մոտ ցանկություն է առաջանում հասկանալ, որ ազգի ներկայացուցիչ է ինքը, չգիտեմ, մի հատ սենց ինչ-որ մարդկանց խնդրել, որպեսզի իրա վրայի այդ ավտոզագարը մաքրեն, բայց հանուն արդարության պիտի ասեմ, որ ինքը այս բոլոր հանգամանքներից ամենաուժեղ կոմպոնենտն է, եւ եթե ինչ-որ մի բան ստացվել է բեմի վրա, գոնե դա ստացվել է բացառապես Սիմոնի փաստորեն նախաձեռնությամբ։ Մենք պետբյուջեից մեծ փողեր ենք օգտագործում Եվրատեսիլ երգի մրցույթի համար։ Ժողովուրդ ջան, մեզ պետք է արդյոք այդ փողերը օգտագործել Եվրատեսիլի վրա։ Եթե պետք է, եթե մեր երկրի վարկանշի համար դա լավ է, ուրեմն կլինի, որ դրանով զբաղվեն այլ թիմ։ Ժողովուրդ ջան, այս թիմը ցույց տվեց այս ժամանակահատվածում, որ իրենց մոտ դա չի ստացվում։ Կլինի ավելի կոմպետենտ մարդիկ զբաղվեն դրանով, կլինի մի հատ մշակենք նոր մեխանիզմ, գուցե կան, ի վերջո սա երգի մրցույթ է, պետք չի ընտրել Սիմոնին, հետո Սիմոնի վրայով երգ ընտրել, հետո չգտնել, հետո անցած տարվա երգի նման երգ գտնել։ Գուցե պետք է ինչ-որ հավաքել երգահանների թիմ, ովքեր տարվա ընթացքում սկսեն ստեղծագործել, գտնենք դրանց մեջից լավագույն հիթը եւ տանք բնականաբար իհարկե երգչի, ով կարող է դա կատարել։ Ինչ վերաբերվում է այդ պետբյուջեից վերցրած գումարները, որոնք արված են պրոմոյի վրա, պրոմոն պարզապես տապալված է, ժողովուրդ, դուք չէիք հասկանում, որ ձեր արած պրոմոն տապալված է, եւ որևէ մեկը ձեր արած պրոմոների մասին չի խոսում։ Մի հատ օրագրերը նայեք, Եվրատեսիլի օրագրերը հանրային հեռուստաընկերության միլիոնի հասնող հետևորդ ունեցող YouTube-յան ալիքում նայում են 1000 հոգի, 2000 հոգի, 3000 հոգի։ Իմ սթորիները նայում են մոտավորապես մի լավագույն դեպքում 40,000 հոգի, երբ լավ բան եմ դնում։ Ուզում եմ ասել, որ Սիզիֆը տռուդ, տենց մի հատ հայերենում, ռուսերենում արտահայտություն կա, որ աշխատանք ոչնչի մասին, այդ ձեր արած գործը Սիզիֆը տռուդ է, աշխատանք որևէ բանի մասին չի։ Պրոմոները տապալել եք, երգի հնչողությունները, այսինքն երգի սթրիմինգը ընդհանրապես ցածր է, եթե մնացածինը միլիոններ է, ապա ձերը հիշեցնում է հեռախոսի փասվորդի թիվ, այնքան փոքր թիվ է։ Մի խոսքով, Սիմոնին ուզում եմ ասել, որ աշխատի իրա ուղղությամբ, այն ինչ որ ինքը զգում է, հանրային հեռուստաընկերության ուզում եմ ասել, համակերպվեք, որ ձեր հետ ձեր մոտ այլևս չի, իրա ուղղությամբ, այն ինչ որ ինքը զգում է, հանրային հեռուստաընկերության ուզում եմ ասել, համակերպվեք, որ ձեր հետ ձեր մոտ այլևս չի ստացվում անել Եվրատեսիլ եւ